Ոստիկանության զորքերի 2018 թվականի պատրաստության պլանի համաձայն հուլիսի 12-ին ոստիկանության զորքերի գլխավոր վարչությունում անցկացվեց լավագույն հասարակական պետական պատրաստություն խմբի ղեկավար մրցույթը։ Մասնակցում էին զորքերի ներզորամասային փուլում հաղթած խմբերի ղեկավարները։ Մրցույթի արդյունքները գնահատելու եւ ամփոփելու նպատակով ոստիկանության զորքերի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գնդապետ Հայկ Բաբայանի նախագահությամբ ձևավորվել էր հանձնաժողով։ Մրցույթն անցկացվեց երկու փուլով։ Առաջին փուլում մասնակիցներից յուրաքանչյուրը ներկայացրեց հասարակական պետական պատրաստությունից որևէ թեմա։ Հանձնաժողովն արդյունքները գնահատեց հաշվի առնելով խոսքի կուլտուրան, նյութի մատուցման խորությունը և մատչելիությունը։ Երկրորդ փուլում ստուգվեցին մասնակիցների ընդհանուր զարգացածությունն ու գիտելիքները։ Այս փուլն անցկացվեց թեստային տարբերակով։ Մրցույթի աղթողը որոշվեց երկու փուլերում հավաքած միավորների համագումարով։ Առաջին տեղը զբաղեցրեց հասարակական կարգի պահպանության գնդի երկրորդ գումարտակի երկրորդ վաշտի առաջին դասակի հրամանատար լեյտենանտ Արման Աբրահամյանը, երկրորդը մրցույթին մասնակցող մյուս զորամասի երրորդ գումարտակի երրորդ վաշտի առաջին դասակի հրամանատար լեյտենանտ Արմեն Արուստամյանն էր, երրորդ տեղում էր նույն զորամասի զինծառայող երրորդ գումարտակի երկրորդ վաշտի առաջին դասակի հրամանատար լեյտենանտ Վիկտոր Սարգսյանը։